Սիրելի Աստծո ժողովուրդ, կօրհնեմ ձեզի այսօր Հիսուսի զորավոր անունով ու կուզենամ փոխանցեմ այն, ինչ որ Տերս կուզե այսօր փոխանցե իմ միջիցս ձեզի։ Սիրելիներ, Աստծո գործին մատների արանքով մի նայեք։ Ինչ որ Աստված ձեզի կսիրե, անմնացորդ, ջա ամենաթանկը ձեզի տալով, Աստված կուզե, որ դուք էդպես իրան ծառայեք։ Սիրելի Աստծո ստեղծագործություն, սիրելի հավատակիցներ, կուզեմ իմանաք, որ մենք այսօր շատ շատերս մեր գործերով կրնանք ցավցնենք մեր հոր սիրող սիրտը։ Ու գիտեք ինչ եղ, մեր հորը մեր ավելցուկները տալով, թե ժամային առումով, թե ֆինանսների առումով, ու մենք բան չունենք թողնելու Աստծո համար։ Մենք պարզապես բոլորս բաներ ունենք ստանալու Աստծուց։ Ով է իր կյանքը ամբողջությամբ Տիրոջը հանձնե ու կսե. «Տեր, ինձ օգտագործե քո փառքիդ համար, քո անունիդ համար», ու գնա իմ առաջիցս։ Ես պատրաստ եմ քեզի թողնեմ ու քո հետևիցդ գամ։ Գիտեք, շատ քիչ մարդիկ են այսօր, որ պատրաստ են այդ քայլը անելուն։ Ես ունիմ մոտ 150 հազար բաժանորդներ, շատ շատերի հետ աշխատանք եմ տարել, հազարավոր մարդկանց հետ։ Ու կրնամ ասեմ, որ մատներիս վրա կրնամ հաշվեմ այն մարդկանց, որոնք պատրաստ են ամեն ինչ թողնեն ու Աստծո հետևից գան։ Որովհետև հիմնականում այսօր շատ մարդիկ, գիտեք ինչ կենեն, կուզեն, որ Աստված ամեն ինչ թողնի ու իրանց հետևից էշտա։ Երեկ մեր ծառայության ժամանակ Տերս տվեց Սաղմոս 97-րդ գլուխը, որը մանրամասնորեն կարդացեք, իսկ ես կուզեի երրորդ խոսքի վրա կենտրոնանայիք։ Սաղմոս 97-ի 3 խոսքը։ Նրա առաջից կրակ կերթա, ու նրա շուրջի թշնամիները կայրե։ Այս խոսքը ուղղակի ես ամբողջ գլուխը Տերս մանրամասնորեն բացատրեց մեր եկեղեցում, մեր ծառայության ժամանակ, բայց այս խոսքը շատ ուժեղ իմ սրտիս կպավ, որ նոր կուզենայի ձեզ էլ ուշադրության արժանացնեի։ Սա նրա առջևից կրակ կերթա, ու նրա շուրջի թշնամիները կայրե։ Դուք որ Աստծուց առաջ եք ընկել ու կեշտաք, դուք որ չեք մտածել, որ Տիրոջ հետևից էշտաք, արդյոք կմտածեք առաջ էշտալ ինչ կնշանակի Աստծուց։ Կնշանակի, որ իր առաջից, ուշադիր լսեք, նրա առջևից կրակ կեշտա, ու նրա շուրջը եղող թշնամիներին կայրե։ Եթե դու Աստծուց առաջ ես ընկել, Աստծուց առաջ ընկնել կնշանակի մեղանչել Տիրոջ դեմ գիտակցաբար ու չհասկանալ քո տեղդ, ու չհասկանաս, թե քո Աստծու հասկացողությունը ինչքան տարբեր է։ Աստված քեզնից ինչքան շատ բան կհասկանա։ Ու չես հասկանար, Աստված քեզի համար ավելի հոգատար ծնող է, ու քո մասին ավելի շատ կմտածե, քան դու ինքդ։ Եթե դու ծնող ես, դու կտեսնես, որ դու քո երեխի մասին ավելի շատ կմտածես ու կտանջվես, քան երեխեն ինքը իրա մասին։ Ախր մենք մեր չար եղնելով հանդերձ, եթե մենք գիտենք, որ Մենք մեր երեխեքի լավը կուզենք, ինչ կրնաս մտածես, որ Աստված քեզնից ինչ որ բան կվերցնե, կզրկե քեզ ինչ որ բանից, դի քու վնասիդ համար է։ Հովհաննէսի 8:29 խոսքը, գիտեք ինչ կսե. «Եւ ինձ ղրկողը Հայրը ինձ մենակ չթողեց, որովհետեւ ես միշտ նրան հաճելի բաներ եմ անում»։ Եթե կուզես, որ Աստված միշտ քեզ հետ եղնե, դու պիտի միշտ իրան հաճելի բաներ ընես։ Սիրելիներ, Աստված մե մեղքի պատճառով կրնա մեսի թողե, եթե մենք չապաշխարենք։ Ուղղակի մտեք Աստծո հնազանդության մեջ։ Ուղղակի փնտրեք Աստծո երեսը ու կատարեք Աստծո կամքը։ Հասկացեք, որ Տերը պիտի ձեր առաջից էջ տա։ Տերը ձեր հետևից չի էջ տա։ Իսկ եթե դուք Տիրոջ առաջից կուզեք էջ տաք ձեր կամքը թելադրելով Աստծուն, դուք շատ փորձանքներ կկրեք։ Ու այդ ժամանակ հեչ մարդուն մի կմեղադրեք, եթե ձեր կյանքը օրհնված չէ։ Ձեր կյանքի ցանկացած ոլորտը թույլ տվեք, որ Աստված ղեկավարե ու կառավարե։ Ու հիշեք, Աստված ձեզի մենակ չի թողնի, որովհետև դուք միշտ իրան հաճելի բաներ կենեք։ Գիտեք ինչի Աստված անընդհատ իմ հետս, իմ կողքս, ամեն րոպե ու ամեն վայրկյան։ Որովհետև ես համարձակ կրնամ ասեմ, չկա մի հատ բան, որ ինքը ուզենա ու ես չենեմ։ Ամեն ինչը իր ասածով կենեմ, ուրա ում այցելեմ, ում ինչ զոհաբերեմ, ինչ օրհնեմ, ում հասնեմ, ում քարոզեմ։ Երեկ այնքան հետաքրքիր էր, մի հատ քրոջ ցույց տվեց, որը իրա հոժար կամքով խմբակից դուրս էր եկել, ու սավ խոսա իրա հետ։ Մեր եկեղեցուց դուրս էր եկել։ Ես ի Տեր կեղնոր իրա հետ մեկ ուրիշը խոսա։ Իրոք չի ուզե խոսայի արդեն իրա հետ։ Սավ դու կհիշես ինձ ինչ ես խոստացել, որ պիտի հոգ տանիս իմ երեխեքիս մասին։ Սի հա, Տեր ջան, ես հենց մի կխոսամ։ Ու խոսացի այդ քրոջ հետ, ու գիտեք, ինքը շատ հզոր, զորավոր քուր է։ Ու փառք Աստծուն, այսօր ինքը նորից Տիրոջով խմբակ վերադարձավ։ Ինչ կուզեմ ասեմ, մեր մեջը բարի բան չկա։ Ես ամեն ժամանակ կսկամ, թե Տերը ինչեղ ամեն մեկիս շատ-շատ կսիրե։ Ինչեղ կսպասե իր երեխեքի վերադարձին։ Սիրելով հանդերձ նաև շատ խիստ է։ Ինքը իր եկեղեցին կուզե, որ շատ սուրբ ու մաքուր եղնի։ Բացեք Եզրաս գիրքը, կարդացեք, ես վերջերս դիք ինձ ցույց կու տար Տերս։ Աստված իր տաճարի նկատմամբ ինչքան ուշադիր է ու փոքր բանի համար ինչ ձևի կդատե, որ ամեն ինչ պիտի անի իր ուզածով ու իր դրած կարգ ու կանոնով։ Եկեղեցին սուրբ վայր է, ու ես կտեսնեմ, թե Աստված ինչ եղբայրություն կիջեցնե, երբ որ մեկը մեղքի մեջ կյանի։ Երեկ ծառայության ընթացքում քրերից մեկը, ինքը գիտեր, որ մաս կտրել է, մեղք է, ծառայության ընթացքում, ու ես կսպասեմ, որ նորա հոգի է պիտի փոխվի եւ այլն։ Ինքը սկսել էր մաս կտրել, աշխատանքի տեղից միացել էր, Տերը սավ հենց մի իրան խմբակից հան։ Հանեցի, զգուշացրեցի, ուսի քուր ջան, դու իրավունք չունիս եկեղեցում քարոզես, որ մաս կտրելը մեղք չէ։ Կամ մեղքը պիտի էջ տա եկեղեցուց, կամ մենք, կամ էլ Աստված։ Կան մարդիկ, որ իրանց կթվա, որ Աստված մեղքերը կհանդուրժե, չէ։ Դավիթ թագավորը մինչև չապաշխարեց, Տերը իրան չվերադարձավ։ Բոլոր այն մարդիկ, որոնք մեղանչել են Տիրոջ դեմ, մինչև չապաշխարեն, Տերը իրանց կյանքի մեջ չի վերադառնա։ Այսօր դու եթե խաբված ես ու կմտածես, որ համ մեղք կգործես, համ Աստված քեզի հետ է, ու եկեղեցուց եկեղեցի կտեղափոխվիս, որտեղ որ քու օրենքներիդ կհավնին, ոչ թե աստվածային օրենքներին, դու շատ խղճուկ մարդ ես։ Որովհետև դու իրականում Աստծուն չես փնտրել։ Դու կուզես, որ ոչ թե դու Աստծու օրենքներին հնազանդվես, այլ կուզես, որ Աստված հնազանդվի քու օրենքներիդ։ Ոչ թե կուզես, որ Աստծո կամքը կատարվի քու կյանքիդ մեջ, այլ կուզես, որ քու կամքդ կատարվի Աստծո կյանքի մեջ։ Հասկնաք տարբերությունը, սիրելիներ։ Չէք հասկնա, թե ինչքան ձեր հոր սիրտը կցավցնեք։ Չէք հասկնա, թե ինչքան Աստված ձեզի շատ կսիրե, ու այն ինչ որ կսե ձեր օգտի համար կսե։ Ես կտեսնեմ, թե Աստված ձեզ ինչքան շատ կսիրե։ Դուք գիտեք, ես օրվա մեջ ինչքան զանգերի կպատասխանեմ, ինչքան հարցերի կպատասխանեմ, ինչքան մարդկանց հետ կաշխատիմ։ Ու գիտեք ինչի՞, որովհետև Տերս ինձ ըսաւ, դու ինձ կսիրես, ըսի՝ հա, Տեր ջան։ Երբ որ ես շատ տխուր էի ու քասելի մեջ էի, ըսաւ՝ արածեցրու իմ ոչխարներիս։ Դուք կհասկնաք, թե Տերը ձեզ ինչքան շատ կսիրե։ Ու շատերը ինձնից շնորհակալություն կհայտնեն, կմտածեն, որ ես բարի եմ։ Մի խաբվեք, երեխեք ջան։ Ես քիչ առաջ պատմեցի, որ ես չի ուզե զանգեի այդ քրոջը, բայց Տերը ըսաւ, դու ինձ խոստացել ես։ Այսինքն Տերը պարզապես զանգեց այդ քրոջը։ Դուք գիտեք, ձեզ Աստված ինչքան կսիրե։ Ու ես որ սկան կաշխատիմ շատերի հետ, ու գիտեք, ինչքան կյանքեր կփոխվին ակնթարթային արագություններով։ Ես ուղղակի զարմացած եմ մնացել։ Մարդ, որը սխալ կապի մեջ էր 10 տարի, տարիներ շարունակ չի կրնացել ազատագրվի, ինձ հետ խոսալուց հետո ինքը միանգամից կազատագրվի։ Ու ով որ իր համարը տվել էր, զանգեց, զարմացել է, կսե, գիտես, 10 տարի կխոսանք, չէր կրնա ազատագրվեր։ Եսի, որովհետև Տերը ինձ հետ դիպուկ կխոսա։ Ու ինչ որ ես իրան էի ասել նույն բանը, Աստված էր ասել իրան, ցույց էր տվել այդ մարդու դեմքը, խոսի դեմքով։ Ու Աստված ինձ ցույց տվավ, որ ինքը լավ մարդ չէ, ինքը չար մարդ է, սատանայից է։ Ու ինքը ազատագրվավ։ Մի հատ աղջիկ, որ նոր շատ տխուր նեղված էր, ես վկայություններ կսեմ, որոնք էս երկու օրն են կատարվել։ Լաց կեղնե, իր անձնական հարցերի հետ կապված ես ընդամենը ասել եմ, Տերը քեզի բան ունի փոխանցելու, մաման կպատմե, թե էն երեխեն, որ նոր հեչ մեկի հետ չէր ուզել խոսար, քեզ հետ խոսալուց հետո թռվռար գա։ Գիտեք, ես ինչի մարդկանց շատ դիպուկ պատասխաններ կու տամ, որովհետև ես մի բան եմ կգիտակցեմ, որ ես պիտի թույլ տամ, որ Տերը ձեզ հետ խոսա, ու Տերը գիտե ամեն մեկիդ խնդիրը, թե ով ինչի կարիք ունի, ու դիպուկ արմատախիլ կենա խնդիրը։ Ու պատասխաններ տվողը ես չեմ, այլ Աստված։ Ու գիտեք, հետաքրքիրը որն է, որ իմ աղոթքիցս հետո երկրորդ օրը կբացահայտվի, թե էն տղեն, որի հետ ինքը ուզեցել է ընտանիք կազմե, ինչի է կորե ու ինչքան խնդիրներ ունի։ Աստված մեծ գործեր կենա մեր եկեղեցում։ Ու գիտեք ինչի, որովհետև մեր եկեղեցին քանակ չի հավաքե։ Մեր եկեղեցում կա լուրջ կարգ ու կանոն։ Մեր եկեղեցում կա սրբություն, ու մեր եկեղեցին կհամարվի սուրբերի ժողով։ Զոհաբերությունները կօրհնվին Աստծո կամքի պես ու Աստծո փառքի համար ու Աստծո գործի համար։ Ես ասեցի, ես պիտի երթամ Վրաստան հմի այցելության մի հատ կնոջ, որ նոր կորցրել է համարյա մեկ տարվա մեջ համ տղին, համ աղջկան։ Ամուսինը մահացած է, կ'ապրի վարձով տուն, ինքը տնից նույնիսկ դուրս ունես չի կրնայ ընել, հարեւանները իրան կ'օգնեն։ Ի՞նչ կարծիքի եք, ճիշտ կ'ընեմ, թե չէ, Տերը կ'առաջնորդէ, թե չէ։ Իսկ ի՞նչ կարծիքի եք, դուք որ նստել եք ու մենակ կը լսեք ու չէք օգնե ձեր քրոջը, ճիշտ կ'ընեք, թե չէ։ Իսկ դուք գիտե՞ք, որ այդ քուրը այդ վիճակի մեջ 10 դոլար էր ուղարկել, զոհաբերություն։ Ու գիտե՞ք, այդ 10 դոլար զոհաբերությունն է Տերը ինձ ըսաւ, որ ես զոհաբերեմ ու օրհնեմ էլի որբեւայրի կնոջ, որն որ էլի վարձով կ'ապրեր ու իրա տղան մահացել էր։ Մի սկսես քու երազներդ մի պատմե, էդիկ իմ երազս չէ, էդիկ էդ քրոջ երազն է, որին որ չեք ճանչե։ Ես իմ երազներս չեմ պատմե։ Իմ երազս մենակ մեկն է, որ կ'ուզեմ բոլորդ իմանաք։ Ես կ'ուզեմ սուրբ կյանքով ապրիմ ու ձեզի մոտեցնեմ Աստծուն, որ դուք էս սուրբ կյանքով ապրիք։ Ու իմ խոստումս պահեմ Տիրոջ առաջ, հոգ տանիմ իրա երեխեքին ու իրան հավիտյան հավատարիմ մնամ։ Մտածեք, որ ամեն մեկդ օգնեք ձեր հավատակցին, ինչ կապ ունի, որ ձեր եկեղեցուց չէ։ Տիրոջ եկեղեցուց է, Տիրոջ երեխեն է, ինքը ձեր օգնության կարիքն ունի։ Ոչ մի հոգի չի սանկ է։ Ոչ մի հոգի չի սե, կանգնեք, փոխանցում ընեմ էս 1000 դրամներ, տար, Աննա քուր, էդ քրոջը։ Ինչի՞։ Որովհետև սաղդ Աստծուց կսպասեք, որ ձեզի ընե։ Դուք Աստծու համար հեչ բան չունիք ընելու։ Դուք ձեզի կթվա, թե ես որ մի կեշտամ էդ քրոջը կայցելեմ, իրան կայցելեմ, Հիսուսին կայցելեմ։ Չէ՞ որ Հիսուսը ըսաւ. «Ձեզանից մեկին արին, ինձի արին, ձեզանից մեկին չարին, ինձի չարին»։ Ինքը կրնայ զոհաբերություն ընե, դուք չեք կրնայ ընեք։ Ու ձեզի քրիստոնյա կը համարեք, հա՞։ Դուք գիտե՞ք, ովքեր են զոհաբերություն ընողները միշտ։ Չունեցողները։ Ես ձեզ ասեմ, ամենացնցող զոհաբերությունը այս տարիների ընթացքում, որ նոր ուղարկվել է, էդ քուրն էլ չէ։ Մի հատ քուր զանգեց ինձի Բելգիայից, ես դիկ երբեք չեմ մոռանա։ Ըսաւ, գիտես, քուր, ըսաւ, Աննա ջան, ես զանգել եմ, ես դիալիզով հիվանդ եմ, ուշադիր լսեք։ Ըսաւ, բայց ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Իրանք իրանց տունը, ամեն ինչը ծախել են ու գնացել են Բելգիա։ Ըսաւ, ես զոհաբերություն կուզեմ ղրկեմ, բայց չգիտեի ում ղրկեի, Աստված քեզի ցույց տվավ, որ ղրկեմ։ Ըսի, քուր ջան, ըսի, դու դիալիզի հիվանդ ես ու կարիք չունի՞ս հեչ մի բանի։ Չէ, ըսաւ։ Ես ուղղակի կուզեմ, որ գումար ուղարկեմ, որ դու էշտաս այցելությունների օգնես կարիքավորներին։ Ու գիտեք, ինքը ամեն ամիս կանոնավոր գումար կուղարկեր։ 30 եվրո։ Իրան ինչքան որ կու տային իրան որպես հիվանդ, ինչ ընդեղ։ Ինքը կուղարկեր։ Հետո կանգնեցրին թոշակ, էլի կուղարկեր։ Մի անգամ ըսի, քուր ջան, ըսեցի, դու ո՞րտից կուղարկես էս գումարները, ու մի անգամ էլ 50 դոլար ուղարկեց, երբ որ ես Երևան կեշտայի այցելության, ու էնքան հետաքրքիր էր, այդ այցելության ժամանակ ես որ գնացի, ու Տերը ըսաւ, որ այդ գումարից կօրհնես այդ ընտանիքին։ Ըսի, իհարկե, Տեր ջան։ Գնացի, որ այդ ընտանիքը, որտեղ որ ես գնացել եմ, վերջի կոպեկներով են հաց առել ու երկուսվա տրանսպորտի փող նույնիսկ չունեին։ Աստված իրան ժամանակին գումար ղրկեց, որպեսզի ես օրհնեի այդ ընտանիքին։ Ո՞վ կղրկե գումար։ Դիալիզով հիվանդը։ Ինքը այսօր երևի էլ չկա, որովհետև մեր կապը կորավ։ Վերջում ինքն ըսաւ. «Աննա ջան, չէի ուզե քեզ ասեի, ես շատ վատ եմ։ Չէի ուզե ասեի, որ դու չտխրեիր»։ Ու ես իրան շատ մեծ ցավով կհիշեմ։ Ինքը էն որբևայրի կնոջ հինգ լումայի պես է։ Դե եղե ինձի համար։ Ու մի անգամ Երբ որ ես իրան հարցրի, քուր, հմի որ քեզի փող չեն տա, դու ո՞ւր գումար կուղարկես։ Գիտեք ինձ ինչ պատասխանեց։ Սա ամուսինս որ մարտի 8-ին ինձի փող կու տայ, որ ծաղիկ առնեմ, այդ փողը կպահեմ, չեմ առնի։ Որ 2 կիլո մսի փող կու տայ, 1 կիլոն կառնեմ, 1 կիլոն կպահեմ, կսե էդպես կհավաքեմ ու քեզի կղրկեմ։ Հիմի դուք ձեր փողերը տակ-տակ թոշակի տակ դրեք ու վրեն քնեք։ Ու գիտեք, ձեզի կթվա, թե էդ քուրը հմի երկնքում իրա վարձքը չի առե։ Ախր հմի է ժամանակ, որ օգնենք էն մարդկանց, որոնք սպես կարիքների մեջ են։ Դուք գիտեք, ինձի համար շատ հեշտ է, որ ես այդքան տեղեր կեշտամ կօգնեմ, ու դուք չգիտեք ես ինչ չափով կօգնեմ։ Չորս հատ երեխա կպահեմ, ամուսինս մահացած է, չորսը անչափահաս։ Բայց ես միշտ կօգնեմ, ու ես էլ չեմ հասկնա, թե ուրդից ինձ այդքան գումար կեղնե, որ կօրհնեմ, ուրդեղից այդքան բաներ կեղնե, որ սաղ տեղերը կօրհնեմ։ Գիտեք ուրդեղից կեղնի։ Ունիմ ուղղակի ցանելու սիրտ։ Աստված սերմ կու տայ ցանել սիրողին։ Մի սա չունիմ, սա տալու սիրտ չունիմ, ես վերցնող եմ, ես կսիրեմ վերցնել, որ ես էլ քեզի հարգեմ։ Ինչ ճղ կեղնի, որ դու չունիս։ Էն քուրը ունի, էն քուրը ունի, ես ունիմ, դու չունիս։ Ժողովուրդ ջան, շարժվեք, օգնեք մեկդ մյուսիդ։ Ես Վրաստանից հետո էլի այցելություններ ունիմ։ Ամսու մեկին պիտի իջնամ Վրաստան, արդեն պայմանավորվել եմ էդ քրոջը այցելելու։ Հենց այսօրվանից ժամանակն է։ Աղոթեք Տիրոջից, հարցրեք, ինչքան զոհաբերեք, փոխանցումներ ըրեք, ես պիտի անպայման հրապարակեմ ձեր փոխանցումները ու տամ էդ քրոջը, ինձ Աստված բաց ու թափանցիկ օգնեմ կարիքավորներին, ում որ Աստված ցույց կու տայ։ Սկանը, ինչ որ կուզենայի այսօր ձեզ ասեի։ Ուղղակի արեք, կանգնեք կողքս ու մեծ գործեր անենք։ Եթե կան մարդիկ, որոնք կուզեն մեր ընտանիքի մասը կազմեն, սուրբ կյանքով ապրին, հնազանդվին Աստծո օրենքներին, հեռախոսահամարիս զանգեք, կապի մեջ դուրս արեք, սիրով կմտցնեմ ձեզի խմբակ, եկեղեցի, որի վերնագիրն է «Արդարությունը կհաղթէ», որի մասին Տերը կխօսայ Սաղմոս 97-րդ գլխում, թե ինչքան կարեւոր է արդարությունը, որի վերնագիրը Տերն է դրել կամ անունը։ Հեռախոսահամարս գրեք՝ +374 98 95 00 71։ Մեկնությունները կփակեմ, որովհետև Տերը պատվիրել է, որ փակեմ, չեմ հասցնե պատասխանեմ մեկնություններին, որովհետև չափից դուրս շատ զանգերի կպատասխանեմ։ Հեռախոսահամարս տեսանյութի տակ էլ կտեղադրեմ, ովքեր կուզեն, կրնան զանգեն, ովքեր որ կուզեն փոխանցումներ անեն մեր հիվանդ քրոջը միայնակ, Աստվածաշնչի մեջ կսե որբերին, որբևայրիներին օգնեք։ Ուրեմն քայլեր ըրեք։ Եղեք օրհնված Հիսուսի զորավոր անունով, մենք էլ կշարունակենք աղոթել բոլոր ազգերի, ցեղերի, լեզուների, ժողովուրդների համար։ Նաև կաղոթեմ, որպեսզի Աստված ձեզի տայ զոհաբերող սիրտ։ Հազարավոր մարդկանցից մեկը նույնիսկ փոխանցում մեր բաժանորդներից չկատարեց, որ օրհնեմ այդ քրոջը։ Հուսով եմ, որ այս տեսանյութը լսելուց հետո, որ պատկերացրեք Հիսուսը հմի քու դեմդ նստած քեզ հետ կխօսայ, ոչ թե Հիսուսի Աննան, այլ Հիսուսը, ու քեզի կսե. «Դու որ չես ընե, եկուց որ իմ առաջս կագնար, ի՞նչ պիտի ինձի պատասխան տաս։ Ես քեզի համար հեչ բան չեմ ըրե, որ դու իմ երեխեքիս համար հեչ բան չունիս ընելու»։ Հասկացա՞ք, ժողովուրդ ջան։ Հմի ոչ թե Հիսուսի Աննան կխօսայ ձեզի հետ, այլ Հիսուսը կխօսայ իրա Աննայի միջոցով։ Եղեք օրհնված Հիսուսի զորավոր անունով։